Այսօր ունենք նոր որակի հայ կինո։ Երիտասարդներ, որոնք իրենց ֆիլմերով արտացոլում են իրականությունն ու հետաքրքրում միջազգային հանրությանը, համոզված է ռեժիսոր կինոքննադատ, չտեսնված կինոնախագծի հաղորդավարը։ Այդպիսի գործերից է Կրակովի կինոփառատոնին օրերս ներկայացված Ռաֆի Մովսիսյանի դեբյուտային «Ժամանում» կարճամետրաժ ֆիլմը, որը Եվրոպայի ամենահին ու հեղինակավոր այդ իրադարձությանը մասնակցող առաջին հայկական կինոնկարն է։ Ֆիլմը պատմում է հայ կանոնով տղամարդու մասին, որը վերադառնում է Ռուսաստանից արտագնա աշխատանքից իր ընտանիքի հետ ամանորը տոնելու և հասկանում է արդեն տանը, որ իր միջև եղած այդ բաժանումը ոչ միայն ֆիզիկական է, այլ նաև, այսինքն ոչ միայն աշխարհագրական է այդ բաժանումը, այլ նաև շատ կոնկրետ ներանձնային հարաբերությունների մեջ, այսինքն ընտանիքում դիրքը կորցնելու և այդ դիրքին կրկին վերադառնալու ցանկության մասին է ֆիլմը։ Ֆիլմի գաղափարը ծնվեց 3 տարի առաջ։ Երազանքի ճանապարհին Ռաֆին բախվեց սեփական վախերին, սակայն կինոքննադատը խիզախեց և ֆիլմ նկարահանեց։ Ֆիլմն ավարտելուց հետո պրոդյուսեր Վարդան Հակոբյանի հետ դիմել են 5 փառատոնի։ Կրակովում ներկայացվել է 1200 կարճամետրաժ խաղարկային ֆիլմի հայտ, մրցութային ծրագրում ներառվել 11-ը, այդ թվում «Ժամանումը»։ Ֆիլմը ստեղծվել է Կինոգետ Production-ի և Հայաստանի ազգային կինոկենտրոնի համատեղ ջանքերով։ Հաստատվեց Կրակովի ֆեստիվալը, որը որպես պրեմիերա համաշխարհային բավականին լավ տրամպլին է։ Այս ընթացքում սպասողական վիճակում սենց մի շարք փառատոններ կան, հաստատված կա, կարամ ասեմ, Պալերմոյի փառատոննա, որտեղ ինքը կլինի շուտով, մնացածը դեռ դեդլայնները չեն լրացել, այսինքն դեռ ժամանակ կա, ինքը մոտ մի 10-11 տասնյակին մոտ փառատոնների այս պահի սպասում ենք պատասխանը։ Ռաֆին լավ նորություններով է վերադարձել Լեհաստանից, հուսով է, ապագայում կկարողանա օգտվել համատեղ արտադրության հնարավորությունից և զարգացման նոր հարթակներից։ Չնայած նշանակալի ձեռքբերումներին, Ռաֆին այդքան էլ գոհ չէ ֆիլմից, սխալների ուղումը դեռ առջևում է։ Եթե ես լինեի իմ ֆիլմի քննադատը և ես եմ իմ ֆիլմի քննադատը, ես կարծում եմ, որ ինձ չհաջողվեց ամբողջությամբ փոխադրել էկրանին այն միտքը, այն մտահղացումը, որ ես ունեի, և դա կապված է թե դրամատուրգիական զարգացումների հետ, և թե որոշակիորեն նաև փորձի պակասից։ Այսինքն ես երբեք աղի չեմ ունեցել լինելու նկարանման հրապարակում, ես ուղղակի վախեցած եմ, երբ որ տեսա, որ այդքան մարդիկ սպասում են, որ ես ինչ-որ մի բան պետք է ասեմ։ Ժամանումն արդեն մեկ անգամ ցուցադրվել է Երևանում կինոյի օրը։ Հեղինակները հուսով են, որ ֆիլմի հայկական պրեմիերան տեղի կունենա հոկտեմբերին Ոսկե ծիրան կինոփառատոնի շրջանակում։ Այժմ Ռաֆին աշխատում է նոր նախագծի վրա, քաղաքական սատիրայի ժանրում։ Որպես կինոքննադատ իրեն խոստանում է հաջորդ անգամ լինել ավելի համբերատար, չհետևել անխտիր բոլոր խորհուրդներին և փորձել ինքնուրույն բացահայտել իր մեջ թաքնված կինոն ու արվեստը։ Դիանա Գասպարյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։